Since the dawn of civilization, people gathered in the center for conversation, community, and collaboration. The world was divided in center and periphery, capital and province, stage and audience. Այս հավաքի բացման առիթով մեզ համար մեծ պատիվ է եւ հաջույք այսպիսի համաժողով հյուրընկալելը, որովհետեւ այն շատ լավ առիթ է ձեզ եւ ձեր միջոցով միջազգային հանրության հետ խոսելու Հայաստանը բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր դարձնելու մեր ռազմավարության մասին, եւ ես հույս ունեմ մեր երկրում անցկացրած մի քանի օրերի ընթացքում դուք կզգաք այն նոր էներգիան և մթնոլորտը, որ մեր երկրին համակել է նախորդ տարի Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունից հետո։ Ուզում եմ ընդգծել, որ այդ հեղափոխությունը տեղի ունեցավ ապակենտրոնացման միջոցով, ինչի արդյունքում Հայաստանը համաշխարհային քարտեզի վրա դարձավ ժողովրդավարության կենտրոն։ Եվ ահա, քաղաքական այս հեղափոխությունից հետո այժմ մենք գտնվում ենք տնտեսական հեղափոխության շրջափուլում, որը նույնպես տեղի է ունենում ապակենտրոնացման շնորհիվ, որովհետև մենք տնտեսական հեղափոխության հիմնական միջոց համարում ենք յուրաքանչյուր քաղաքացու անհատական ջանքը, անհատական նախաձեռնությունը, որը նա անում է ոչ թե կառավարության հրահանգով, այլ իր անձնական որոշումներով, իր անձնական նպատակներով և ամբիցիաներով։ Եվ ահա, մեր երկրի տնտեսությունը տպավորիչ աճ է գրանցում։ Այս պահին ունենք 7% տնտեսական աճ, մեր երկրում տուրիզմը տպավորիչ աճ է արձանագրում, այս տարի ունենք տուրիզմի շուրջ 13% աճ, տպավորիչ աճ է գրանցում նաև տեխնոլոգիական ապրանքների արտահանումը։ Առաջին 7 ամսվա կտրվածքով միջին տեխնոլոգիական ապրանքների արտահանումը մեր երկրից աճել է 40.9%-ով, իսկ բարձր տեխնոլոգիական ապրանքների արտահանումը 34.4%-ով։ Այս ամենը մեզ վստահություն է տալիս, որ Հայաստանում տեղի ունեցող տնտեսական հեղափոխությունը իր հերթին կհարգեցնի տեխնոլոգիական հեղափոխության, և մենք կկարողանանք Հայաստանը դարձնել տեխնոլոգիական նորարարական առաջատար երկրներից մեկը աշխարհում, իսկական տեխնոլոգիական կենտրոն։ Այս նպատակը մեզ հասանելի և իրատեսական է թվում նաև այն պատճառով, որ հայ ժողովրդի բազմաթիվ զավակներ տեխնոլոգիական հանրահայտ նորարարությունների հեղինակներ։ 1853 թվականին մեր հայրենակից Հովհաննես Ղուկասյանը ստեղծեց կերոսինային լամպը, այսպիսով նոր ուժ հաղորդելով տեխնոլոգիական լուսավորության դարաշրջանին, հեղափոխություն իրականացնելով մարդկանց առօրյա կյանքում։ 1854 թվականին մեր հայրենակից Քրիստաֆոր Տեսսերոպյանը ստեղծեց ԱՄՆ դոլարի կանաչ գույնը, և այդ կանաչը մինչև հիմա համարվում է դոլարի բացառիկ գույն։ 1911 թվականին մեր հայրենակից Գաբրիել Կազանչյանը ստեղծեց մազեր չորացնող սարքավորումը, բոլորիս հայտնի ֆենը։ 1916 թվականին մեր հայրենակից Ստեփան Ստեփանյանը ստեղծեց մեխանիկական բետոնախառնիչը, որը ժամանակակից աշխարհում նույնքան տարածված է, որքան ֆենը։
1930-ականներին ներկայացնակից Հովհանես Ադամյանը ձևակերպեց եւ ստեղծեց այն ալգորիթմը, տեխնոլոգիան, որը հնարավոր դարձրեց գունավոր հեռուստացույցների ստեղծումը։ Ժամանակակից աշխարհը դժվար է պատկերացնել առանց գունավոր հեռուստացույցի, դոլարի կանաչի, ֆենի կամ մեխանիկական վերոնախարմիչի։ 1931 թվականին մեր հայրենակից Ասատուր Սաֆարյանը ստեղծեց ավտոմեքենաների ավտոմատ փոխանցման տուփը, նոր հեռանկարներ բացելով ավտոմոբիլաշինության հետագա զարգացման համար։ 1939 թվականին մեր հայրենակից Լյութեր Գևորգ Սիմիջյանը ստեղծեց բոլորիս հայտնի բանկոմատը, որը նույնքան տարածված է ժամանակակից աշխարհում, որքան դոլարը, ֆենը, որքան բետոնի մեխանիկական խարտիչը, որքան գունավոր հեռուստացույցը, որքան ավտոմատ փոխանցումատուփով ավտոմեքենա։ Հասունականների մեր հայրենակից Միքայել Տեր-Պողոսյանը դարձավ տոմոգրաֆիայի հիմնադիրներից մեկը, որը հեղափոխական նշանակության նոր արարություն էր առողջապահության ոլորտում։ 1970-ականների մեր հայրենակից Ռայմոն Տամադյանը ստեղծեց մագնիսական ռեզոնանսային սկանավորման սարքը, որը մի նոր հեղափոխություն դարձավ առողջապահության ոլորտում։ Այս երկու հայտնագործությունները միլիոնավոր, 100 միլիոնավոր կյանքեր են փրկել ամբողջ աշխարհում, բարելավել են 100 միլիոնավոր մարդկանց կյանքի վրա։ 1995 թվականին մեր հայրենակից Էմի Կավակյանը ստեղծեց հաշմանդամություն ունեցող անձանց համար նախատեսված ինքնագնաց սայլակը, փոխելով հաշմանդամություն ունեցող միլիոնավոր մարդկանց կյանքը։ 2006 թվականին մեր հայրենակից Յուրի Օգանիսյանը հայտնաբերեց Մենդելևի պարբերական աղյուսակի 118-րդ քիմիական պարը, որը հենց գիտնականի պատվին կոչվում է Օգանեսում։ Այս թվարկումը դեռ երկար կարելի է շարունակել, հիշատակելով աշխարհահռչակ ՄԻԿ ինքնաթիռների հեղինակ Արտյոմ Նիկոյանին, ամերիկյան բանակում օգտագործվող հակագազերի հեղինակ Արթուր Բրգուլյանին, պլաստիկ վիրաբուժության համահիմնադիրներից մեկին Վարազդատ Կազանջյանին, ժամանակակից միալծակ ծորակի հեղինակ Ալեքս Մանուկյանին։ Այս ամենը և այն փաստը, որ խորհրդային առաջին համակարգիչը Նաիրի անունով ստեղծվել է Հայաստանում, այն փաստը, որ մեր բազմաթիվ հայրենակիցներ գործուն մասնակցություն են ունեցել խորհրդային և ամերիկյան տիեզերական ծրագրերում, այն փաստը, որ այսօր էլ համաշխարհային տեխնոլոգիական նորարարության ոլորտում մեր շատ հայրենակիցներ լրջագույն հաջողություններ են գրանցում, մեզ վստահություն է տալիս, որ Հայաստանը իսկապես դառնալու է տեխնոլոգիական ոլորտի կարևոր կետերից մեկը աշխարհում, կարևոր կենտրոններից մեկը աշխարհում։ Այս նպատակով մենք ընդարձակ հարկային արտոնություններ ենք նախատեսել Հայաստանում նոր ստեղծվող տեխնոլոգիական ընկերությունների համար, որոնք մինչև 2023 թվականը ազատված են շահութահարկից և վճարում են ընդամենը 10% եկամտային հարկ։ Որպես արդյունք, մեր երկրում տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը վերջին 7 տարում աճել է շուրջ 5 անգամ և ամեն տարի կայուն 20-25% աճը գրանցում։ Մենք խնդիր ենք դրել լրջորեն զարգացնել կրթությունը, սկսած նախակրթարաններից մինչև մագիստրատուրա և ասպիրանտուրա, և ասում ենք, որ մեր երկրում կրթությունը պետք է դառնա ազգային ապրելակերպ, այն տրամաբանությամբ, որ մեր երկրում մարդը երբեք ու երբեք չպետք է դադարի սովորել, և մեր բոլորի, սկսած վարչապետից, ավարտած համակարգչային օպերատորով, կրթական ցենզը, պրոֆեսիոնալ մակարդակը ամեն հաջորդ օր պետք է ավելի բարձր լինի, քան նախորդ օր։ Տեղեկատվական տեխնոլոգիաների համաշխարհային 23-րդ կոնգրեսի սիրելի մասնակիցներ, մենք հավատում ենք, որ Հայաստանը կարող ենք դարձնել դրախտ տաղանդավոր մարդկանց համար։ Ինչպես երկար տարիներ աշխարհի տարբեր երկրներ, Ֆրանսիան, Ռուսաստանը, Ամերիկայի Միացյալ Նահանգները, Սինգապուրը, Մեծ Բրիտանիան, Ընտաստանը
Իրանը բազմաթիվ այդ երկրներ սեփական տաղանդը զարգացնելու եւ դրսեւորելու կրթություն ստանալու եւ հայտարարություններ անելու հնարավորություն են տվել հայոց ցեղասպանությունից մազապուրս մեր բազմաթիվ հայրենակիցների, որոնց մի մասի ես հիշատակեցի որպես համաշխարհային նշանակության նոր արարությունների հեղինակների, այնպես էլ հիմա ազատ եւ զարգացող Ինքնիշխան Հայաստանի Հանրապետությունը դառնում է ավելի ու ավելի գրավիչ երկիր տեխնոլոգիական, կրթական, նորարարական ներդրումների գործունեության և կրթության համար։ Մենք ընդամենը ամիսներ առաջ ստեղծել ենք նոր բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն, որպեսզի ոլորտով հետաքրքրված բոլոր մասնակիցները, սկսնակները, ներդրողներն ու գործընկերները իմանան, նրանց համար կոնկրետ լինի, թե Հայաստանում որն է իրենց հասցել։ Բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Արշակյանը այս համաժողովը Հայաստանում անցկացնելու ամենամեծ ճակատագրերից մեկն է։ Եվ ես հույս ունեմ, որ այս հիրավի հիշարժան իրադարձությունը շատ բան կփոխի տեխնոլոգիական աշխարհի և Հայաստանի Հանրապետության հարաբերություններով։ Եվ մեզ բոլորիս, սիրելի ներկաներ, հաջողություններ եմ մաղթում բարձր տեխնոլոգիաների միջոցով աշխարհը ավելի մարդասեր, ավելի աստվածավախ, ավելի քաղաքակիր ու հանդուրժող դարձնելու գործում։ Հարգելի հյուրեր, տեխնոլոգիա, բայց խնդրում եմ բարի չթողնել հայկական արևահան մրգերը, անմոռանալի խորտիկները, դրախտային գինի ու բունյակը վայելելու այս բացառիկ հնարավորությունը։ Եվ իհարկե հայկական աշունը, որը տաք ուժեր ընկալ է ինչպես միշտ։ Հույս ունեմ առաջատար տեխնոլոգիաների ձեռնարկությունների միությունը Հայաստանը վայելելու ժամանակ է թողել մեր բոլոր հյուրերի համար։ Շնորհակալ եմ ուշադրությանը։ Nikol, Pashinyan, thank you. And Minister of the High Tech Industry, Yesayan. In addition, I would like to thank UATE and the leadership of the President. For all their hard work in putting events together. Thank you. As you know, information and communication technology is impacting nearly every
the human life. Key sectors such as communication, education, manufacture, healthcare, transportation, environment, and being transformed by the incredible innovation brought by ICT. There is such more to come. In order to continue realize the benefit of ICT, the number of the factors need to be in place. In particular, regulatory, public, private partnership, and reliable and affordable infrastructure must be available for everyone. A principal approach to privacy, security, and data protection must exist to instill trust and confidence in fundamental building blocks of the digital age. Free flow of the data and talent across, what as well as skilled domestic workforce required. There are complicated challenge nation and community most facts. Many of them still struggling resource allocate based on pressing society needs. ICT development may not seem to be one of them. However, we know it's proven that those countries that make the decision to commit to ICT development benefit greatly to their decisions, such as Armenia. Just a conventional economy development depends heavily on the development of transportation infrastructure. Today, digital economy depends heavily on the development of the ICT infrastructure. We must encourage the community to realize important a good ICT infrastructure before they can fully realize it to their prosperity. With our main goal is this conference, WCIT, is to expand the use of the ICT. Once again, on behalf of the WISA, I wish you good health, prosperity, and I sincerely to hope everybody enjoy this conference. And thank you for coming. I know it's going to be the best conference ever.